արժանապատիվ հոգևոր հայր, մեծ արգոներկաներ, թանգակին հյուրեր։ Երբ հարկ է լինում պատկերացում կազմել որևէ ազգի մասին, հաճախ դիմում են նրա պարարվեստին։ Դա այն ոլորտն է, ուր իր հայտ է գալիս ազգի ոգին, մարդկային զգացմունքների գեղեցկությունը, մտքի խորությունը։ Սոնա Ավետիսյան, հայ պարարվեստում նրա բարձրագույն արվեստով հիացել, զարմացել, զմայլվել և ինքնամոռաց պահեր է ունեցել հանդիսատեսը։ Ես կենսագրություն չեմ պատմում, բնորոշում եմ նրա պարը, պար, որ աշխարհի բեմերով անցել, հաղթանակներ տարել, հայի և օտարի հոգին է գերել, պար, որ արվեստ է եղել երազների և մտասևեռումների քարավան։ Պարել է Սոնա Ավետիսյանը ու դղրդացել են հոգիները, թրչել են երազներն ու հեռացել անորոշ ուղությամբ։ Նրա պարի մեջ հմայք կար, գեղեցկություն, հանդիսատեսին առինքնելու կարողություն, կարծես ինքը չէր պարում, այլ իր անըմբռնելի հմայքն է, որ պարում էր խելացնոր գեղեցկությամբ։ Պարել է Սոնա Ավետիսյանը, պարել է ինքնամոռաց ու հմայիչ։ Թաթուլ Ալթունյանի անվան երգի պարի պետական անսամբլում է պարել, պարել ու իր վրա է սևեռել հազարավոր հիասքանչ աչքեր։ Հետո տարբեր բեմեր, աշխարհի բեմեր, նա պարի լեզվով մեր ազգի դեմքն է ցուցադրել աշխարհի տարբեր բեմահարթակների վրա և իր եղնիկային կառուցվածքով, պարարվեստին սևեռած աչքերով ու հոգով, իր առաջ է խոնարել արվեստի բազմահազար երկրպագուներ։ Միշտ հայկական ու նրբագեղ, հեզաճկուն ու նազելի իր պարով Սոնա Ավետիսյան արվեստագետուհին խորհրդանշել է հայ կնոջ սիրասուն և նրբագեղ կերպարը։ Սոնա Ավետիսյանը փայլեց ոչ միայն որպես պարուհի, ուսուցանելու բարձր վարպետությամբ, բեմադրելու մեջ շնորքով օժտված վաստակաշատ մանկավարժը հայ պարարվեստի գաղտնիքները, հայ պարարվեստի ավանդույթներն է փոխանցել հարյուրավոր սաների, նախ դասավանդելով, այնուհետև ղեկավարելով պարարվեստի ուսումնարանի ժողովրդական պարերի բաժինը։ Նա բազմիցս անգամ եղել է ընդունելության քննությունների հանձնաժողովների, նաև Հայաստանի Հանրապետությունում կազմակերպվող փառատոնների ժյուրիի կազմում որպես անդամ և նախագահ։ Սոնա Ավետիսյանի հայ պարարվեստի վաստակավոր գործչի կյանքի ճոխ դափնեպսակը հյուսվել է ոչ միայն իրեն շնորված դափնիների միջոցով գնահատագրեր, շնորհակալագրեր, գովասանագրեր, այլև որպես պարի լավագույն գիտակ, որպես լավագույն պարուսույց հայրենիքում և արտերկրում կատարած իր հրաշալի բեմադրություններով, որոնցով հարստացավ հայ պարարվեստի գանձարանը։ Նրա կյանքի ճոխ դափնեպսակը հյուսվել է խելահեղ ծափահարություններով և համաժողովրդական սիրով, հայ պարարվեստում ունեցած իր շոշափելի ներդրումով, իր նրբությունը, իր անհատականությունը, իր բարձր ճաշակը փոխանցած հայրուրավոր սաներով, որոնք այսօր զարդարում են ինչպես հայրենիքի պարային համույթները, այնպես էլ Ղարաբաղի պարարվեստն ու արտերկրի բեմերը։ Այսօր էլ Սոնա Ավետիսյանը շարունակում է համայել և առինքնել, նա ուշտված է հավիտենապես արեղցվածային հմայքով։ Սոնա Ավետիսյանը իր երիտասարդական ավյունով, տարիների փորձառությամբ շարունակում է իր սուրբ առաքելությունը որպես տավիղ աղջիկների պարային համույթի գեղարվեստական ղեկավար, շարունակում է իր սուրբ առաքելությունը իբարս հայ պարարվեստի, իբարս Չարենցի Նաիրյան աղջիկների հեզաճկուն պարի։ Եվ այսօր սիրելի հանդիսատես, մենք հավաքվել ենք այստեղ շնորհավորելու Սոնա Ավետիսյանի վաստակած հոբելյանը և ասելու, քեզ ոչ թե հույսի ընդունային խոսքեր, դաշտի ծաղիկներ կուզենք քեզ տալ,
քեզ ոչ թե դաշտի թոշնող ծաղիկներ, երկնքի աստղերը կուզեինք քեզ տալ, քեզ ոչ թե մութից դողացող աստղեր, կյանքի արևներ կուզեինք քեզ տալ, հավերժությունը ողջ տիեզերքի, շնորհակալություն։ Բարթավար, երաժշտությունը ժողովրդական կատարում է Տավիղ Պարային համույթը։ Կան պահեր, որոնք երբեք չեն մոռացվում և դառնում են ամոռաց հուշ։ Այսօրը հատուկ խորհուրդ ունի դեռևս 1999 թվականի ստեղծված Տավիղ աղջիկների պարային համույթի շրջանավարտ սանուհիների համար։ Այսօր նրանք եկել են, որպեսզի իրենց երախտագիտությունն ու սրտի խոսքը հղեն Վաստակաշատ մանկավարժին Սոնա Ավետիսյանին և իրենց պարով մեկ անգամ ևս համոզելու, որ այն շունչը, որ սպառվել է, այն ջանքերը, որ շրայլվել են նրա կողմից, իզուր չեն անցել։
Այժմ ես սիրով բեմ եմ հրավիրելու Տավիղ 1999 թվականի շրջանավարտ սանուհիներին, որոնք կկատարեն Սայատ-Նովա Նազանի։ Սիրելի ներկաներ, հայ պարարվեստի վաստակավոր գործիչ Սոնա Ավետիսյանի հոբելյանական երեկոյի օրը ես առանձնահատուկ ջերմությամբ և մեծ հպարտությամբ ուզում եմ հիշել նրա անզուգական կողակից, հայ քնարական երգի վարպետ, հայ ժողովրդական երաժշտության ասպետ, Հայաստանի Հանրապետության ժողովրդական արտիստ, միջազգային մրցույթների դափնեկիր, պետական մրցանակի դափնեկիր, Կոմիտասի անվան պետական կոնսերվատորիայի պրոֆեսոր, ժողովրդի կոմից սիրված, փառաբանված երաժիշտ, մեծանուն կոմպոզիտոր, երջանկահիշատակ Խաչատուր Ավետիսյանին։ Կոմպոզիտոր, որի անունը կապված է երգի հետ, այն երգի, որը հնչում է ամենուր, մտնում մարդկանց սիրտն ու հոգին, արտահայտելով նրանց ամենանվիրական զգացումներն ու ապրումները։ Նրա երգերը ունեն մեղեդիական հարստություն, մեղեդիներ, որոնք հուզական են, հոգեթով և քնարական։ Տավիղը Խաչատուր Ավետիսյանի անզուգական ստեղծագործություններից է, որը բեմադրվել է ամենանշանավոր բալետմեյստրների կողմից և այն բեմադրվել և հնչել է աշխարհի տարբեր բեմահարթակների վրա, յուրաքանչյուր անգամ պարուրելով և գերելով իր հանդիսատեսի հոգին։ Այժմ ևս կհնչի Տավիղը, որի հնչյունների ներքո ելույթ կունենան
տավիղ պարային համույթի հեզաճկուն աղջիկները, գեղարվեստական ղեկավար հայ պարարվեստի վաստակավոր գործիչ Սոնա Ավետիսյան։
Սասնապար, երաշտությունը Մանե Հակոբյանի, կատարում է Գևորգյան պարային ակադեմիան, պարեց Սասուն ու ողջ աշխարը հիացավ, պարեց Սասուն ու ողջ աշխարը հասկացավ, որ պարչ է սա, այլ միազգի ողջ պատմություն, ուր պարտություն անգամ ունի հպարտություն. Shekele hayne kele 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 abzar geto danda bare kele hayne kele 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 abzar geto abzar geto danda bare rev love starem zurnam pchet karem dol zarget jerem bakhtar ներկաներ, այսօր տոնախմբություն է, հավաքվել ենք այստեղ միասին նշելու Հոբելյանը մի փառահեղ կնոջ, ով ետևում թողել է մի հարուստ պատմություն, և նաև կյանքի ուղեցիր է տվել հարյուրավոր սաների, որոնցից ոմանք այսօր գտնվում են այս սրահում, եկել են իրենց երախտագիտությունը հայտնելու, ոգեշնչված արվեստի հրաշալի օրինակ լինելու և հայ պարարվեստում իր շոշափելի ներդրումը բերելու համար, իրենց վաստակաշատ մանկավարժին Սոնա Ավետիսյանին։ Այդ սաները իրենք իսկ գեղարվեստական ղեկավարներ են համայնքում ճանաչված տարբեր պարային համույթների և շարունակում են Սուրբ Առաքելությունը, հայոց խրող տայրերի անկոտրում կամքն ու հայոց հեզաճկուն աղջիկների նրբին հոգին արտահայտող պարի լեզվով պաշտպանել մեր հայկական ակունքները։
Այժմ մենապարով հանդես կգա Սոնա Ավետիսյանի սանուհիներից, հայ պարարվեստի ուսումնարանի 1991-ից 95 թվականի շրջանավարտներից, Զվարթնոց պարախմբի գեղարվեստական ղեկավար Արմինե Աղաջանյանը, Խաչատուր Ավետիսյան ճերմակ աղավնի։ Բարույս սևակ մայրենի լեզու, դու մեր մեծ երթի գավազանակիր և մեր պատմության մեծագույն դիվան, մեր ազնվության գովասանագիր մեր մտքի պահեստ հոգու թևան, անցյալին պարզված դու մեր լսապող և մեր խոսապող գալիքին ուղված, դու մեր սրբություն, կնքված մեսրոպով, նարեկացիով ոցված ու յուղված։ Դաժան դարերի ամեն մի ժամին շատ բան է խլել մեզնից թշնամին։ Բարդելով վերքին վերքու անարգանք, հեծության վրա մի նոր հեծություն։ Խլել է մեզնից հանգիստ ու հարգանք, խլել է մեզնից փառք ու մեծություն, խլել կյանքը մեր և կյանքից էլ թանկ մեր հողը, հողը մեր սուրբ հայրենին,
շատ բանից եմ ես զրկել վայրենին, մեր կերած հացին կսել են աժանք, բայց և դարավոր բնիք վայրերի կորստի լեղի կարոտն է կսել, մեր խումին խարել, մեր սուրպ մայրերի արցունքը, սական և այրունը սև, բայց մենք չենք զրկվել մեր բերնի համից, քաղցրացել ենք մենք մեր քաղցր բարով, մեր հայրենահամ անուշ բարբարով. Շատ բանից եմ ես զրկել թշնամին, իր ձեռքով նա մեր ձեռքերն է հատել, հատելական ջուվոտնաթաթեր, աչքեր է հանել դաշույնով իր սուր, կտրել է նաև արմատից լեզուն և սակայնի զուր, չի հատվել լեզուն, մնացել է նա հատվելով անգամ, քեզ մեր հայկական և արամյական չկարողացան քեզ մեզնից խլել, ոչ խարդավանքով արամյական, ոչ բյուզանդական սիրով անազնիվ, ոչ ահրիմանի ահեղ նետերով, ոչ Մուհամմեդի ճմլիչ ոտերով, ոչ ճշմարտությամ, ոչ ես ստերով, չկարողացան քեզ մեզնից խլել. Եվ հիմա պարզ է, հստակ ու որոշ, որ չեն էլ կարող քեզ մեզնից խլել, ինչպես չեն կարող խլել մի դրոշ, որ հազարամյա դաժան մարտերում փողփողացել է միշտ էլ սրտերում. Ոչ, քեզ ոչ մեկը կուլտալ չի կարող, ագահ կոկորդում դու խոր ես խրվում, ոչ, քեզ ոչ մեկը փուլտալ չի կարող, ինչպես երկինքը երբեք չի փլվում, չես խլվի երբեք, չես փլվի երբեք, ինչպես այրունից գույնը չի խլվում, և ինչ խաչագող դեռ պիտի հասնի, որ քեզ կամենա գողանալ մեզնից, մի ասա մեզնից, աշխարից ասա, չէ որ դու հիմա ոչ միան լեզու, այլև մասունք ես, մասունք ես մի սուրբ, անկողոպտելի մասունք սրբազան, դարերի խորքից, դարերին հասած, մասունք ինչպես թե, մասունքս որն է, մասունքի տեղը տուփն է կամ հորն է, իսկ դու դարավոր, բայց և առույք ես, գիսավոր ծուխ ես, բայց և խարույկ ես, ինչքան պարզ, նույնքան ասպետական ես, շատերի մեջ ես, բայց պետական ես, և դրանով իսկ դու պետքական ես, այն պետությանը, որ վաղը պիտի լուսնից ու մարսից ինքն իրեն դիտի։ Շալախով կատարում է Տավիղ աղջիկների պարային համույթը, գեղարվեստական ղեկավար Սոնա Ավետիսյան։
Մուշ, երաժշտությունը Արագևորքյանի, կատարում է Քարավան պարային ստուդիան, գեղարվեստական ղեկավար Էդգար Նիկոլյան։ Երաժշտությունը Անուշ և Ինգա Արշակյանների, կատարում է Բարեկամություն միջազգային պարերի ստուդիան, գեղարվեստական ղեկավար Լուսինե Գևորքյան։ Լուսինե Գևորքյանը ևս հայ պարարվեստի ուսումնարանում Սոնա Ավետիսյանի սանուհիներից է եղել։
Չինարես, ալայլուխ, երաշտությունը Կոմիտաս Ասլամազյան, կատարում է տավիղ աղջիկների պարային համույթը, եղարվեստական ղեկավար Սոնա Ավետիսյան, մենապարուհի Էմմա Վարդինելի։
ներ երաժշտությունը Խաչատուր Ավետիսյանի կատարում է Վանուշ Խանամիրյանի անվան պարային համույթը գեղարվեստական ղեկավար Սամվել Նազարյան պարուսույց Զարա Կուլակչյան Ճանապարհ դեպի տուն կատարում է Վարդան Խաչատրյանը։ Վարդան Խաչատրյանը ավարտել է Պարարվեստի ուսումնարանի բալետի դասարանը, իսկ հայկական ժողովրդական պարի ավանդույթները նրան դասավանդել է Սոնա Ավետիսյանը։
Ելե լավ You are my home. Բեմադրությունը Լիսա Օհանյանի կատարում է Տավիղ Պարային Համույթը։ Been looking
հայոց գույներ, երաժշտությունը ժողովրդական, կատարում է Զվարթնոց պարային համույթը, գեղարվեստական ղեկավարներ Վարդան և Արմինե Աղաջանյաններ։ Այսօր
Սոնա Ավետիսյանին ողջունելու է եկել ազգային օպերայի եւ բալետի պետական թատրոնի նախկին մենակատար, միջազգային մրցույթների դափնեկիր Սուրեն Մկրտչյանը։ Նվագակցում է Արմինե Ղազարյանը։ Thank you.
Լորկե երաժշտությունը ժողովրդական կատարում է Տավիղ աղջիկների պարային համույթը գեղարվեստական ղեկավար Սոնա Ավետիսյան։ Oh,
Սոնա Ավետիսյանը հայ պարարվեստի պատմությունը կերտող անհատականություններից է։ Նրա պարով առինգնել են մարդկանց սրտերը, անտեսանելի մի զորությամբ բացել հայ հոգու ծալքերն ու թափանցել ամենանրբին անկյունները։ Գերազանց ավարտելով պարարվեստի ուսումնարանը, Սոնա Ավետիսյանը 1961 թվականին ընդունվել է Թաթուլ Ալթունյանի անվան երգի պարի պետական անսամբլ, որտեղ աշխատել է մինչև 1971 թվականը։ Լինելով առաջատար պարուհի, բազմաթիվ համերգներով հանդես է եկել Հայաստանի Հանրապետությունում, Խորհրդային Միության և Արտասահմանյան բազմաթիվ քաղաքներում, ամենուր գերելով հանդիսատեսին իր աննման գեղեցկությամբ ու կատարողական բարձր արվեստով։ Իվերուս Սոնային տրված էր ոչ միայն պարելու շնորհքը, Սոնա Ավետիսյանը 1974 թվականին հրավիրվեց պարարվեստի ուսումնարան աշխատելու որպես հայկական ժողովրդական պարերի դասատու։ Նրա երկարամյա գործունեությունը վառ հետք թողեց ժողովրդական պարի բաժնի կազմակերպման և գործունեության վրա։ 1976 թվականին Սոնա Ավետիսյանը ընդունվեց Խաչատուրաբովյանի անվան մանկավարժական ինստիտուտի պարային բաժինը, սովորեց մեծանուն պարաստեղծներ Հայաստանի Հանրապետության ժողովրդական արտիստ Ազատ Ղարիբյանի և Հայաստանի Հանրապետության ժողովրդական արտիստուհի Թերեզա Գրիգորյանի դասարանում և այն ավարտեց 1980 թվականին։ Նա միաժամանակ շարունակեց աշխատել հայ պարարվեստի ուսումնարանի ժողովրդական և դասական պարի բաժիններում իբրև մանկավարժ, իսկ 1981 թվականից Սոնա Ավետիսյանը ղեկավարեց պարարվեստի ուսումնարանի հայկական ժողովրդական պարի բաժինը։ Պարարվեստի հմուտ գիտակ, վաստակաշատ մանկավարժը իր մասնագիտական գիտելիքներն է փոխանցել հարյուրավոր սաների, որոնք այսօր հայ պարարվեստ են ներկայացնում աշխարհի տարբեր բեմահարթակների վրա։ Սոնա Ավետիսյան իր բազմաթիվ բեմադրությունների հայ պարարվեստում ունեցած շոշափելի ներդրումի համար արժանացել է շնորհակալագրերի, գնահատագրերի և պատվոգրերի։ Նա միշակ բեմադրություններ է կատարել արտերկրում, Սիրիայում, Լիբանանում, Ֆրանսիայում, ամենուր արժանանալով բարձր գնահատականի։ 1990-93 թվականներին Սոնա Ավետիսյան արվեստագիտուհին հրավիրվեց աշխատելու Փարիզի Նավասարդ պարային համույթում, որից հետո տեղափոխվեց Ամերիկայի Միացյալ Նահանգներ, որտեղ 1998-ից 2000 թվականը, 2008 թվականը աշխատեց Լարկ երաժշտանոցում որպես Տավիղ աղջիկների պարային համույթի գեղարվեստական ղեկավար։ Այնուհետև Տավիղ համույթը ղեկավարությամբ Սոնա Ավետիսյանի շարունակեց իր գործունեությունը առ այսօր հիացմունքի պահեր պարգևելով իր հանդիսատեսին։ Սոնա Ավետիսյանը լինելով ժողովրդական արվեստի փայլուն ներկայացուցիչ, անվանի կոմպոզիտոր, հայ քնարական երգի վարպետ, Հայաստանի Հանրապետության ժողովրդական արտիստ, միջազգային մրցույթների դափնեկիր, պետական մրցանակի դափնեկիր, Կոմիտասի անվան կոնսերվատորիայի պրոֆեսոր, երջանկահիշատակ Խաչատուր Ավետիսյանի անզուգական կողակիցը, իր ինքնատիպ պարային արվեստով բարձր է պահել Խաչատուր Ավետիսյան մեծ երաժշտի անունը։ Նրա հոգեթով երաժշտության ներքո Սոնա Ավետիսյանը հրաշալի բեմադրություններ է պարգևել հայ պարարվեստի գանձարանին։ Այս հիանալի ընտանիքում են ծնվել երկու որդիները՝ Գրիգոր և Միքայել Ավետիսյանները։ Գրիգոր Ավետիսյանը մասնագիտությամբ դիվանագետ է, աշխատել է Մոսկվայում Հայաստանի Հանրապետության դեսպանատանը որպես խորհրդական և 1997 թվականից երկար տարիներ աշխատել է Լոս Անջելեսում Հայաստանի Հանրապետության գլխավոր հյուպատոսությունում որպես փոխհյուպատոս։ Կրտսեր որդին Միքայել Ավետիսյանը եղել է Հայաստանի Հանրապետության ֆիլհարմոնիկ պետական նվագախմբի գլխավոր դիրիժորը, ինչպես նաև օպերայի և բալետի թատրոնի դիրիժորը, իսկ Ամերիկայի Միացյալ Նահանգներում նա Լոս Անջելեսի կամերային նվագախմբի և Կալիֆորնիայի մեջ այլ սիմֆոնիկ նվագախմբերի ու երգչախմբերի ղեկավար է։ Սոնա Ավետիսյանն իր երկարամյա գործունեության ընթացքում մնաց հավատարիմ հայ ժողովրդական պարարվեստի լավագույն ավանդույթներին, պարի միջոցով ներկայացնելով հայ հոգու քնքշությունը, հայ մարդու թախիծը, հայ կնոջ նազանքը։ Այսօր ևս Սոնա Ավետիսյանը, որպես Տավիղ աղջիկների պարային համույթի գեղարվեստական ղեկավար, շարունակում է իր առաքելությունը պարային սքանչելի բեմադրություններով, էլ ավելի հարստացնելով հայ պարարվեստի գանձարանը։ Մախմուր աղջիկ,
Երաժշտությունը Խաչատուր Ավետիսյանի, կատարում է Տավիղ Պարային Համույթը, գեղարվեստական ղեկավար Սոնա Ավետիսյան։ Thank you.
Բալերիո, երաժշտությունը Ապոկալիպտիս, կատարում է Քարավան Պարային ստուդիան, գեղարվեստական ղեկավար Էդգար Նիկոլյան։ Այժմ ելույթ կունենան ժողովրդական խորեոգրաֆիկ պարային ստուդիայի սաները, գեղարվեստական ղեկավարներ Գոր և Նարինե Համբարձումյաններ, Վարդ Աղջիկ, երաժշտությունը Ալեքսեյ Հեքիմյանի, այս պարը կատարվում է առաջին անգամ և նվիրվում է Սոնա Ավետիսյանին։
կարման արվին աման վարար, ուսիտ պապաց մասերով, մարդախջին, սնարդախջին, մարդախջին, մարաբալին, ախով միտի սրտ մատրին, կոշուր դեղ, սիրելի ներկաներ, այժմ ելույթ կունենա բարեկամություն միջազգային պարային ստուդիան գեղարվեստական ղեկավար և մենակատար Լուսինե Գևորգյան, հայրենիք, երաժշտությունը Անուշ և Ինգա Արշակյանների։ Chimsy
ցավոտ զանգակների ցարգը տխու եւ խուղերի լույս Thank you.
Հին Թիֆլիսի պատկերներ, երաժշտությունը Խաչատուրավետիսյանի, կատարում է Վանուշ Խանամիրյանի անվան «Պարի դպրոցը», գեղարվեստական ղեկավար Սամվել Նազարյան, պարուսույց Զարա Կուլակչյան։
Կոմիտաս Շուշիկի, Մենակատարներ Անի Մուրադյան, Ասպրամ Մինասյան, Նունե Ալավերդյան, Մերի Թովմասյան, կատարում է տավի աղջիկների պարային համույթը, գեղարվեստական ղեկավար Սոնա Ավետիսյան։ Մեր սարերը, երաժշտությունը Հայկո և Մանե Հակոբյանների, կատարում է Գևորգյան պարային ակադեմիան, գեղարվեստական ղեկավարներ Վարդան և Սիրանուշ Գևորգյաններ, պարուսույց Սոնա Գևորգյան։
Ներշնչանք. Երաժշտությունը Արայ Գևորգյանի, կատարում է Բարեկամություն միջազգային պարերի ստուդիան, գեղարվեստական ղեկավար Լուսինե Գևորգյան։
Եղեք, երաժշտությունը Խաչատուր Ավետիսյանի, կատարում է Տավիղ Պարային Համույթը։
Մշակույթը այն անկորչելի հարստությունն է, որ երբևէ մարդկությունը ստեղծել է իր կյանքի խորթվոր ճանապարհին։ Եվ միանգամայն գնահատելի են յուրաքանչյուրիս մշակույթի պահպանության ուղված ջանքերը։ Սիրելի հանդիսատես, ուզում եմ խորապես մեր շնորհակալություն ու երախտագիտությունը հայտնել ձեզանից յուրաքանչյուրին ձեր ներկայությամբ հայ մշակույթի ջատագովը հանդիսանալու համար։ Մի առիթով մեծանուն կոմպոզիտոր Արամ Խաչատրյանն ասել է. «Կատարողական արվեստը հանդիսատեսից թաքուն արցունքներ ունի, եւ այդ արցունքներով է օծված ստեղծագործություն, յուրաքանչյուր ստեղծագործություն, իսկ այդ արցունքները կարող է սրբել միայն այն ջերմ ընդունելությունն ու բուրըն ծափահարությունները, որոնց ուղված է այդ տկնությունն ու հույսը»։ Եկեք մեկ անգամ եւս բուրըն ծափահարություններով ողջունենք եւ մեր երախտագիտությունը հայտնենք հայ պարարվեստի վաստակավոր գործիչ Սոնա Ավետիսյանին։ Այժմ ելույթ կունենա Արարատ երգչախմբի գեղարվեստական ղեկավար, Սուրբ Ղևոնդ Մայր տաճարի երգչախմբի խմբավար, ճանաչված երգչուհի Ալենուշ Եղնաժարը, նվագակցում է Հովան Ոսկանյանը։
ավանդական պարերի շարան, երաժշտությունը ժողովրդական, կատարում է Զվարթնոց պարային համույթը, գեղարվեստական ղեկավարներ Վարդան և Արմինե Աղաջանյաններ։ Thank you.
Սիրուս կսպասեմ, երաժշտությունը Խաչատուր Ավետիսյանի, կատարում է տավիղ պարային համույթը, մենակատարուհի Լիսա Օհանյան։ Եկեք պարենք Քոչարի, երաժշտությունը Մարինե Գյուլումյանի, կատարում է տավիղ աղջիկների պարային համույթը, գեղարվեստական ղեկավար Սոնա Ավետիսյան։ Hey, hey, Koçari.
Չարին մեր սասնովարնա կոչարի արի բարենք Դհոլ զարգենք զուրնապը չենք հելնենք կոչարի բարենք Չարին մեր սասնովարնա կոչարի արի բարենք Դհոլ զարգենք զուրնապը չենք հելնենք կոչարի բարենք Հասարի մեջ մի հատա բոյով սիրուն իմ յարնա Հասարի մեջ մի հատա Ծիածանները իրենց գույների վրա ավելացրել են նոր գույներ։ Մուշ-մուշ քնած ծաղիկները արտնացել են նրա պարից և իրար շուրթերից ավիշն են խմել։ Տոն է եղել երանության և ինքնամոռացության պահեր։ Այսպիսին է մեր Սոնան, եղնիկանման մեր հրաշքը, հեզության մեր մարմնացումը, հույսի և ռոմանտիկայի մեր խորհրդանիշը։ Սիրելի հանդիսատես, այսօր ունենք մի բացառիկ առիթ վայելելու հայ պարարվեստի վաստակավոր գործիչ Սոնա Ավետիսյանի մենապարը, Սոնա Ավետիսյան։
Սիրելի Սոնավետիսյան, թող ձեր հոգևոր լարվածքը շարունակի կուռ մնալ և այն նորանոր ոգեղեն բռնկումների ազդակ լինի։ Դուք որպես լավագույն պարուսույց, գեղարվեստական ղեկավար, ձեր ինքնատիպ մեկնաբանություններով և բեմադրություններով էլ ավելի հարստացնեք հայ պարարվեստի գանձարանը և այն դիտվելու է որպես հայ պարարվեստի շոշափելի ներդրում։ Իսկ այսօր մենք հպարտ ենք, որ դուք մերն եք, մեր ժողովրդի զավակը, հայ բեմի զարդը։ Եվ այս պահին թագադիր լրան տիրոջ իրավունքով արժանիորեն վայելեցեք հպարտությունը հայ ծնված լինելու և հայ ժողովրդի արժանի զավակը լինելու համար։ Եվ ինչպես Չարենցն է ասում, ինչքան որ հուր կա մեր սրտում, բոլորը ձեզ, ինչքան կրակ ու վառ խնդում, բոլորը ձեզ, բոլորը տանք ու նվիրենք, մեզ ոչ մի հուր թող չմնա, դուք չմրսեք ձմռան ցրտում, բոլորը ձեզ։ Իսկ այժմ ուզում եմ բեմ հրավիրել արժանապատիվ հոգևոր հորը իր խոսքն ասելու համար։ Այս պարագային Վազգեն Վեհապարը երջանգը իշատակ կասր, բրավո, բրավո, մեծ պարագ է կազմել դիկին Սոնան և այնքան հզոր մի սերունդ է պատրաստել հայ պարարվեստի, որ ես հպարդ եմ իրենով, իպրև ուսուցիչ, ես էլ ուսուցիչ եմ իպրև ոգևորական և այնքան դժվար է ուսուցիչ լինելը, լավ սերունդ պատրաստելը, ես ծանոթ եմ իր աշակերտներին, որոնք ամեն մեկ հիմա այսօր պարուսուց են և հրաշալի գործ են կատարում և մշակույթն են զորացնում։ Գիտեք, հայ եկեղեցին միշտ էլ մշակույթի կողքին է եղել և ջատագովն է եղել և գնահատել է և ամեն անգամ էլ հնարավորության սահմաններում օգնել է, որպես զարգանա, զորանա, որովհետև դա մեր հպատությունն է, բարը արդեն կենսագրություն է, պետք չունեինք, որ Սոնա Ավետիսյանի կենսագրությունը լսելու, պարը արդեն իր կենսագրությունն է, նա ցույց տվեց, որ ինք իր ամբոջ կյանքի ընթացքում պարով ինք իրեն կենսագրություն է ստեղծել։ Եվ այսօր ես կուզեի ընթերցել մեր սիրելի սրբազանի Հովնան արքեպիսկոպոս Տերտերյանի գնահատական վկայագիրը, որտեղ ինքը ասում է. Սույն օրհնության
եւ գնահատության վկայագրային արժանանում է վաստակավոր պարուսույց Սոնա Ավետիսյանը, որպես Տավիղ պարախմբի ղեկավար, ծննդյան 70-ամյակի եւ վաստակի 50-ամյակի բարեպաստի կառիթով իր մատուցած նվիրյալ ծառայության համար. Այդպես թող փայլի ձեր լույսը մարդկանց առջև, որպեսզի տեսնեն ձեր բարի գործերն ու փառավորեն ձեր հորը, որ երկնքում է։ Հայրական սիրո ողջունիվ եւ օրհնությամբ Հովնան արքեպիսկոպոս առաջնորդ։ Ես էլ այս վկայականը ձեռքը պետք է համբուրենք, որովհետև դուք վաստակ ունեք։ Ես կուզենայի մասնավոր կերպով առանձնացնել, այսինքն բոլորը իրենց գործը կատարեցին հրաշալի, բայց մեր սիրելի հանդիսավարը Տիգին Թակոյի Արզումանյանը մասնավոր ծափահարության կարիք ունի, որովհետև այսօր ինքը հրաշալի վարեց այս հանդիսությունը, եւ մենք իրեն ողջունում ենք երկար կյանք, միշտ այդպես փայլի բոլոր բեմերի վրա։ Նաեւ բոլոր պարուսուցներին, բոլոր պարողներին, ձեզ սիրելի ժողովուրդ, ծափահարենք բոլորս ձեզ, ապրեք, զորանաք։ Շատ լավ, ես մի հատ պահպանիչ կասեմ, հետո շարունակեն դինենք, կարելի է չէ։ Պահպանիչը հույս հավատացելով Քրիստոս Աստված մեր պահիր, պահպանի եւ օրհնիր այս ամբողջ ժողովրդին, մեր սիրելի Սոնա Ավետիսյանին եւ բոլոր բարիուսու երեխաներին, բոլորին, որոնք այսօր իրենց արբեստով, մշակույթով փայլեցին, թող Աստված օրհնի իրենց, փրկի իրենց երևելի եւ աներևույթ ճշնամիներից, արժանի արա գողության փառավորելու հորը որդուն եւ Սուրբ Հոգուն, այժմ եւ միշտ եւ հավիտյանս, հավիտենից, ամեն։ Աստված օրհնի բոլորիդ։ Շնորհակալություն, հոգևոր հայր։ Այստեղ իրենց բացակայության համար ես պետք է ընդերցեմ, ուրեմն մեծ գնահատագիր է հանձնվում Կալիֆոռնիայի անսամբլի կոմից Մայք Գաթոյի 43-րդ բաժանմունքից Հայաստանի Հանրապետության հայ պարարվեստի վաստակավոր գործիչ Սոնա Ավետիսյանին, հայ պարարվեստում ունեցած իր շոշափելի ներդրումի անխոնջ ծառայության համար։ Խնդրեմ սիրելի Սոնա։ Սիրելի ներկաներ, առանձնահատուկ ջերմությամբ ուզում եմ խորապես շնորհակալություն հայտնել այս գեղեցիկ երեկոյի կազմակերպիչ հանձնախմբին, Տավիղ պարային համույթի սաներին, եկեք ծափարենք նրանց, որոնք ջանքերի շնորհիվ այս երեկոն այսօր գեղեցիկ իրականություն դարձավ։ Տավիղ աղջիկների պարային համույթ, գեղարվեստական ղեկավար Սոնա Ավետիսյան։ Իսկ այժմ թույլ տվեք մեծ հպարտությամբ եւ խորի երախտագիտությամբ բեմ հրավիրել մեր այսօրվա երեկոյի բոլոր մասնակիցներին՝ Սուրեն Մկրտչյան, միջազգային մրցույթների դափնեկիր, Վարդան Խաչատրյան, անբանի մենապար պարող, Ալենուշ Եղնազար, ճանաչված եւ սիրված եկչուհի, Զվարթնոց պարային համույթ գեղարվեստական ղեկավարներ Վարդան եւ Արմինե Աղաջանյաններ, Բարեկամություն միջազգային պարերի ստուդիա գեղարվեստական ղեկավար Լուսինե Գևորգյան, Վանուշ Խանամիրյանի անվան պարային դպրոց գեղարվեստական ղեկավար Սամվել Նազարյան, պարուսուց Զարա Կուլակչյան, Հարավան պարային ստուդիա գեղարվեստական ղեկավար Էդգար Նիկոլյան,
Գևորգյան պարային ակադեմիա, գեղարվեստական ղեկավարներ Վարդան և Սիրանուշ Գևորգյաններ, պարուսույց Սոնա Գևորգյան. Գոր և Նարինե Համբարձումյանների, խորյոգրաֆիկ ազգային պարերի դպրոց, Վարդան և Սիրանուշ Գևորգյաններ. Իսկ այժմ իր խոսքն ունի ասելու Կալիֆորնիայի Հայ Պարարվեստի Միության գեղարվեստական խորհուրդը, խնդրեմ. Բարի երեկո, հարգելի հայրենակիցներ, առիթ ունեմ շնորհավորելու եւս մեկ անգամ սիրելի Սոնա Բագրատովնա ջան. Կալիֆորնիայի Հայ Պարարվեստի Միության բոլոր պարախմբերի անունից եմ այս ողջույնը հղում. Կալիֆորնիայի Հայ Պարարվեստի Միությունը շնորհավորում է Սոնա Ավետիսյանի ծննդյան 70-ամյակը, հայ ազգային պարարվեստում ունեցած անգնահատելի վաստակի, ինչպես նաև ստեղծագործական գործունեության արդիվ։ Ցանկանում ենք ստեղծագործական նորանոր հաջողություններ, առողջություն, ուժ ու եռանդ։ Շատ բարձր են գնահատում այն երկար տարիները, որ դուք ներդրել եք հանուն Հայ Պարարվեստի։ Կրտնաջան աշխատանք, որի շնորհիվ կրթել եք սերունդներ, որոնք պարում կամ ղեկավարում են ազգային պարարվեստում։ Հավատում ենք ձեր ուժերին և վստահ ենք, որ դեռ երկար տարիներ ձեր համեստ ծառայությունը կբերեք մեր ազգին։ Կալիֆորնիայի Հայ Պարարվեստի Միության գեղարվեստական խորհուրդ, փետրվարի 22, 2014 թվական, Լոս Անջելես։ Շնորհակալություն։ Փոքրիկներ, բերեք, կարծեմ դուք ծաղիկներ եք ցանկանում հանձնել, անուշներս, համեցեք բեմ, փոքրիկներ, եկեք անուշիկ։ Այո, լավ, շատ շնորհակալ եմ, ինձ էլ հասավ, շնորհակալություն, կրկին անգամ շնորհակալություն ձեզանից, սիրելի հանդիսատես, թողավանդական ձեր օջախում կրակը երբեք չհանգչի, ձմեռվա մեջ էլ հյուր գա ձեզ գարուն, ձեր կենաց ծառը հավերժ կանաչի, իսկ այժմ թող հնչի մեր ավանդական վերվերին։